Երևանի ավականու հերթական ընտրությունները տեղի կունենան սեպտեմբերի կեսին, կոնկրետ երբ դեռ հայտնի չէ։ Օրը պետք է նշանակի գործադիրը, որից հետո պաշտոնապես առաջադրումներ կլինեն, կնշանակվի քարոզարշավի ժամկետ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը հանրային հեռուստաընկերության եթերում ասել էր, որ ըստ ընտրական օրենսգրքի քվեարկությունը պետք է անցկացվի սեպտեմբերի 10-ից 20-ն ընկած առաջին կիրակի օրը, այսինքն սեպտեմբերի 17-ին։ Երևանի ավականու ընտրություններն անցկացվում են համամասնական ընտրակարգով, կուսակցության կամ կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակներով։ Չնայած պաշտոնական առաջադրումների ժամկետը դեռ չի սահմանվել, սակայն քաղաքական մի շարք ուժեր արդեն իսկ հայտարարել են քաղաքապետի իրենց թեկնածուների անունները։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ավելի քան 1 տարի առաջ էր հայտարարել, որ Երևանի ավականու ընտրություններում իրենց քաղաքապետի թեկնածուն 2018-ից 2020 թվականներին փոխվարչապետի պաշտոնը զբաղեցրած Տիգրան Ավինյանն է։ Սա այն դեպքում, երբ Ավինյանը 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում թեև քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ էր, սակայն չեր աջակցել քաղաքական թիմին, պարզաբանելով, որ նախընտրական ցուցակի հետ կապված տարաձայնություններ կան։ 2022 թվականի սեպտեմբերին Երևանի ավականու կողմից Տիգրան Ավինյանը ընտրվել է փոխքաղաքապետ։ Խորհրդարանական ընդդիմությունը դեռ չի հայտարարել, մասնակցելու է առաջիկա ընտրություններին, թե ոչ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանը չի բացառել, որ կառաջադրվի որպես քաղաքապետի թեկնածու, իսկ թե որ կուսակցության ցուցակով դեռ հայտնի չէ։ Թևանյանն այսօր մեր հեռախոսազանգերին չպատասխանեց։ Հայաստան խմբակցության մեկ այլ պատգամավոր Գեղան Մանուկյանն էլ Ֆակտոր TV-ին ասաց, որ հայեղափոխական դաշնակցությունն ընտրությունների մասնակցության ձևաչափ դեռ չի քննարկել, չգիտեն թե ով է լինելու կուսակցության քաղաքապետի թեկնածու։ Ապրելու երկիր կուսակցության նախընտրական ցուցակը կգլխավորի աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Մանե Թանդիլյանը։ Նա 2022-ի օգոստոսին վայր դրեց պատգամավորական մանդատը և դադարեցրեց գործունեությունը որպես լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ, հայտարարելով, որ ունի առողջական խնդիրներ, որոնք անհամատեղելի են պատգամավորական և ակտիվ քաղաքական գործունեության հետ։ Կարճ ժամանակից 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Թանդիլյանը հայտարարեց Արցախ տեղափոխվելու մասին, իսկ շատ չանցած նշանակվեց Արցախի աշխատանքի սոցիալական և բնակ կառավարային հարցերի նախարար, այս պաշտոնում մնալով շուրջ 1 տարի։ 2021 թվականի ամռանը Մանե Թանդիլյանն ու Մեսրոպ Առաքելյանը հիմնադրեցին Ապրելու երկիր կուսակցությունը, որի անունը կապվում է գործարար Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հետ։ Եվրոպական կուսակցության քաղաքապետի թեկնածուն սոցիոլոգ Կարեն Սարգսյանն է, թեև 2022-ի սեպտեմբերին կուսակցությունն այլ թեկնածուի մասին էր հայտնել՝ երկիչ երկահան Ռուբեն Հախվերդյանի։ Կարեն Սարգսյանն այսօր Ֆակտոր TV-ին փոխանցեց երկար քննարկումների արդյունքում են եկել այն որոշմանը, որ կարևոր է ցուցակը գլխավորի մեկը, ով քաղաքական անցյալ չի ունեցել։ Հիշեցնենք, որ 2009 թվականին Երևանի ավականու ընտրություններում Ռուբեն Հախվերդյանն ընդգրկված էր դաշնակցության ցուցակում։ 2021 թվականին հիմնադրված Արդար Հայաստան կուսակցության քաղաքապետի թեկնածուն փաստաբան Նորայր Նորիկյանն է։ Կուսակցությունը մասնակցել է նաև 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններին, բայց խորհրդարան չի անցել։ Որպես կուսակցության նախագահ Նորիկյանը մասնակցում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպումներին, սակայն վերջին շրջանում դադարեցրել է մասնակցությունը։ Հունվարից Նորիկյանը զբաղվում է Ազատ Գյուղի զինվորական կացարանում ողբերգական հրդեհի զոհ դարձած 15 զինվորների ծնողների շահերի պաշտպանությամբ։ Հանրապետություն կուսակցության քաղաքապետի թեկնածուն արդարադատության նախկին նախարար Արտակ Զեյնալյանն է։ Նախընտրական շտաբի պետի պարտականությունները կկատարի կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ 2017-ից 2018 թվականներին Զեյնալյանը նաև պատգամավոր է եղել ընտրված ելք կուսակցությունների դաշինքի համապետական ընտրական ցուցակով։ Էդմոն Մարուկյանի ղեկավարած Լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակը կգլխավորի Դավիթ Խաժակյանը։ 2018 թվականից նա Երևանի ավականու անդամ է, լույս խմբակցության ղեկավարը։ Թեև Խաժակյանը քաղաքապետի թեկնածու է, բայց ավելի հաճախ խոսում է Տիգրան Ավինյանի թեկնածության մասին, նշում, որ Ավինյանը 2022-ի օգոստոսից ոչ թե քարոզարշավ է իրականացնում, այլ քաղաքային խնդիրներով է զբաղվում։ Ի դեպ, Դավիթ Խաժակյանը Մանե Թանդիլյանի պատգամավոր եղած ժամանակահատվածում եղել է նրա օգնականը։ Ավականու ընտրություններին կմասնակցի նաև Հայկ Մարությանի պաշտոնավարման օրոք 1 տարի կենտրոն վարչական շրջանը ղեկավարած Վիկտոր Մնացականյանը։ Նա հայտարարել է, որ ընտրություններին կմասնակցի նոր ստեղծվելիք կուսակցությունով։ Ի դեպ, Մնացականյանը Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի սանիկն է։ Ուժը հայրենյաց կուսակցությունը Երևանի քաղաքապետի թեկնածու է առաջադրել կուսակցության նախագահ գործարար Տիգրան Արզախանցյանի կնոջը Նատալիա Ռոտենբերգին։ Նա 2022-ի սկզբին ստացել է Հայաստանի անձնագիր, դառնալով Նատալիա Արզախանցյան։ 2022-ի փետրվարի 4-ից մարմնամարզության
մարմնամարզության Ֆեդերացիայի Գեղարվեստական մարմնամարզության գծով փոխնախագահի պաշտոնում նշանակված Նատալիա Ռոտենբերգը մարտի 30-ին ազատվել էր աշխատանքից։ Քաղաքապետի պաշտոնի համար կպայքարի նաև հեղափոխությունից կար ժամանակած քաղաքացիական ակտիվիստների ու հանրային գործիչների կողմից հիմնադրված ազգային առաջընթաց կուսակցությունը։ Նախընտրական ցուցակը կգլխավորի վարչության անդամ փաստաբան Հայկ Գրիգորյանը։ Կուսակցությունը մասնակցել է նաև 2018 թվականի ազգային ժողովի ընտրություններին, բայց խորհրդարան չի անցել։ Միացյալ Հայաստան կուսակցությունը ևս կմասնակցի ավականու ընտրություններին։ Նախընտրական ցուցակը կգլխավորի կուսակցության նախագահ Երվանդ Թարվերդյանը։ 2021 թվականին հիմնադրված կուսակցությունը մասնակցել է նաև այդ տարի տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններին, սակայն խորհրդարան չի անցել։ Ավականու ընտրություններին մասնակցությունը չի բացառել նաև հայրենիք կուսակցության առաջնորդ ՀԱԾ-ը նախկին տնօրեն փողոցային պայքարում հաջողության չհասնելուց հետո խորհրդարանական պատիվ ունեմ խմբակցությունը լքած Արթուր Վանեցյանը։ Ըստ մամուլի հրապարակումների քաղաքապետի պաշտոնի համար կպայքարի նաև 2021-ի տարեվերջին Իշխող Իմքայլի կողմից պաշտոնանկարված Հայկ Մարությանը։ Նա դեռևս չի անդրադարձել իր առաջադրման մասին լուրերին։ Իշխանությանը հեղափոխական արժեքների չեղվելու համար մեղադրող Մարությանը պաշտոնանկությունից հետո ներկայացումներ է բեմադրում։ Օրինակ, քաղաքապետը մոնո ներկայացումը նկարահանվում է գովազդային հոլովակներում։ Ստացվում է, որ Երևանի ավականու ընտրություններից 2 ամիս առաջ առնվազն 10 թեկնածու արդեն հայտարարել է քաղաքապետի պաշտոնի համար պայքարելու մասին։